Բարև ձեզ, հրապարակում հեռուստացրագիրն է եթերում։ Այս շաբաթ Հայաստանը հաղորդագրություն ուղարկեց աշխարհում գործող ոսկերչական ընկերություններին, որ պատրաստ են նրանց ընդունել Երևանում բացված ազատ տնտեսական գոտում։ Երևանյան ազատ, այսինքն հարկերից ազատված տնտեսական գոտին ներդրումների համար մեծ հնարավորություն է ստեղծել, իսկ ակնկալիքն իհարկե աշխատատեղերն են։ Երևան շոու 4-րդ միջազգային ցուցահանդես ֆորումի, ինչպես նաև ոսկերչության հեռանկարների մասին խոսելու ենք ազատ տնտեսական գոտու պատասխանատուներից Նիկա Մանուկովայի հետ։ Մինչ այդ ուշագրավ մանրամասներ երրորդյա Երևանյան ոսկերչական միջոցառումներից։ Ես առաջին ռեզիդենտներից եմ, առաջին ռեզիդենտն եմ, այսպես ասած, եւ մեր բիզնեսը զբաղվում է ոսկու ծուլակտորների արկու վաճառքով։ Ջորջ Նիշիկյանը 20 տարուց ավելի ոսկերչական բիզնեսով է զբաղված Միացյալ Նահանգներում։ Նա թերևս առաջինն է, որ կօգտվի հայաստանյան ազատ գոտու ընձեռած հնարավորությունից։ Կբացի գործարան Մերիդիանում, հետևաբար նաև աշխատատեղեր ու նաև հայկական բրենդով կարտադրի ոսկեղեն։ Իմ փորձը մոտ մի 20 տարի է, ապրում եմ Միացյալ Նահանգներում, հիմա Հայաստանում եմ բիզնես ծավալում և ակնկալում ենք թե Հայաստանի տնտեսության համար, թե աշխատատեղերի համար բավականին լուրջ զարգացում։ Դեռ նախորդ տարվա փետրվարին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանության արժանացրեց Երևանում ազատ տնտեսական գոտու ստեղծման գաղափարը։ Հայ ոսկերիչների համաշխարհային միության նախագահ Գագիկ Գևորգյանի առաջարկը եւ կառավարության ոսկերչությունն իբրև տնտեսության արտահանման ուղղված սեգմենտ դարձնելը ուղղակի համընկան։ Երևանում տարածք հատկացվեց ազատ տնտեսական գոտու կառուցմանը, կարճ ժամանակում կարգավորվեց օրենսդրական դաշտը և ահա խոստման համաձայն հոկտեմբերի վերջին ազատ գոտին բացեց դռները։ Շատ կարճ ժամկետներում քաղաքի սրտում Զանգուի ափին խորհրդային ժամանակների կառույցի ռազմական ավիացիայի ավերակների վրա կանգնեց միջազգային որակների բիզնես կենտրոնը մի քանի ենթաբաժիններով։ Այն զբաղեցնում է մոտ 25,000 քառակուսի մետր տարածք, իսկ ամբողջական շինարարությունը գնահատվում է մոտ $15 միլիոն։ Ազատ գոտու կազմակերպիչ Հայ ոսկերիչների համաշխարհային միությունը խնդիր է դրել կառույցը բոլոր ենթակառուցվածքներով կազմու պատրաստ հասցնել ոսկերչական միջազգային ցուցահանդեսին, այնտեղի ունեցավ ավանդաբար արդեն 4-րդ անգամ հոկտեմբեր ամսվա վերջին կիրակի օրը ոսկերչի տոնին, եւ որի մասին խոսենք քիչ ավելի ուշ։ Սրանից հետո ամեն մի ցանկացող, որը ուզում է Հայաստանում արտադրի իր իրերը, կարող է գալ այս շենքի մեջ բացել իր փոքրիկ կամ մեծ ֆաբրիկան և ստեղծել աշխատատեղեր, ստեղծել որոշակի պայմաններ արտադրության համար և արտադրել իրերը։ Հետագայում իհարկե այդ իրերը չպիտի ծախվեն Հայաստանի մեջ, այլ պիտի տարվեն տարբեր երկրներ։ Կարևորը, որ դա պիտի լինի Հայաստանի արտադրություն, հայ վարպետի ձեռքով սարքված։ Եվ այսպես ազատ տնտեսական ոսկերչական գոտին նպատակ ունի համախմբել ամբողջ աշխարհում ոսկերչական գործունեություն ծավալող հայկական ու արտասահմանյան ընկերությունների։ Գոտին խոստանում է առանց հարկերի ու մաքսատուրքերի գործունեության պայմաններ, ակնկալում աշխատատեղեր։ Նախատեսվում է, որ Մերիդիան անունով ազատ գոտում կաշխատի 120-150 ընկերություն և կբացվի շուրջ 2000 աշխատատեղ։ Բոլոր հարկերից, տուրքերից ազատված են ոսկերիչները, եթե դու բերում ես գործիքներ, մետաղ, ինվեստիցիաներ ես անում, դու ոչ մի ուրեմն տաքսեր չունես, ոչ մի տուրքեր չունես։ Ավանդաբար արդեն 4-րդ անգամ Երևանը հյուրընկալեց աշխարհի հայ ոսկերիչներին Երևան շոու 2014-ին։ Իրադարձությունն այն էր, որ առաջին անգամ շոուն տեղի ունեցավ ազատ տնտեսական գոտու տարածքում։ Աշխարհի 25 երկրից 100-ից ավելի ոսկերչական բրենդներ էին ներկայացված այս ցուցադրությանը։ Եկել էին նաև գնորդներ, փորձագետներ, բարձրաստիճան հյուրեր։ Անցած տարի 15 երկրից էին, այս անգամ արդեն 25 երկրից են, այսինքն ամեն տարի համարյա թե կրկնապատկվում է մասնակիցների քանակը։ Այսինքն Հայաստանը մենք ուզում ենք սարքենք բիզնեսի կենտրոն։ Ռուսաստանից եւ տարբեր Բուդուբայից եւ մի քանի այլ երկրներից եկել են գնողներ, որոնք եկել են հատուկ առնեն ապրանքներ տանել իրենց երկրում վաճառելու համար։ Այսինքն Երևանը դառնում է ինվեստիցիոն շատ լուրջ գոտի, որտեղ պետք է ոսկերիչները մեծ ներդրումներ ունենան եւ միևնույն ժամանակ կարողանան ստեղ արտադրել։ Ցուցահանդեսին 22 հայաստանյան ընկերություն էր մասնակցում արդյունաբերության զարգացման հիմնադրամը, ինչպես եւ հոստացել էր, հոգացել էր նրանց մասնակցության ծախսի 50%-ը։
Վերջին ժամանակներում պետությունը բավականին միջամտություն է ցուցաբերում ոսկերչության ոլորտում, այն համարելով գերակա ճյուղ տնտեսության միջև։ Առաջին հերթին ֆինանսական աջակցություն հնարավորություն է տալիս շատ մասնակիցների, որոնք հնարավորություն ունեն մասնակցելու նման ցուցահանդեսների, ֆինանսական աջակցություն ցուցաբերում և Հայաստանում և արտասահմանում կազմակերպող բոլոր ցուցահանդեսի ծախսերի 50%-ը պետությունը իր վրա է վերցնում։ Աննա Գևորգյանը, ով այս ցուցադրությանը ներկայացնում է երկու հայաստանյան բրենդ, գոհենախ հայկական ոսկեգործական նմուշների նկատմամբ հետաքրքրության դրսևորումից, ապա հաջող կնքված գործարկից ղազախական «Ղազախ Յուվելիր» ընկերության հետ։ Ինձ թվում է բավական կազմակերպություններ, հայկական կազմակերպությունները հնարավորություն են ձեռնելու նոր պայմանագրեր ձեռք բերել, արտահանելու։ Շատ հատկանշական «Ալմազ» անունով ղազախստանցի «Վայրն» ասաց, որ իրենք բաց են համագործակցության համար, ամենակարևորը հայ ոսկերիչների արտադրանքն իրենց ճաշակով է։ Ցուցահանդեսը բավականին հետաքրքիր անցավ։ Պետք է ասեմ, որ հայ ոսկերիչները մեզ կարողացան զարմացնել։ Մեր ընկերությունը ծածկում է գրեթե ամբողջ ղազախական շուկան և հայկական ոսկեղենը մեզանում լավ իրացում ունի։ Մտադիր ենք շարունակել գործընկերությունը։ Ցուցադրության կողքի սրահում արդեն Հայաստանը տարածաշրջանային ոսկերչական կենտրոն ներդրումային համաժողովն էր ներկայացուցչական կազմով։ Հայաստանի բավականաչափ հավակնոտ քայլը՝ դառնալ ոսկերչական տարածաշրջանային կենտրոն, իրենց ներկայությամբ ու խոսքով ողջունեցին ոլորտի համաշխարհային դեմքեր։ Ոսկերիչների համաշխարհային կոնֆեդերացիայի նախագահ Գայետանո Կավալիերին, Լոնդոնի ադամանդի բորսայի նախագահը, ռուսաստանյան ադամանդ արտադրող ընկերությունների ասոցիացիայի նախագահը եւ այլք։ Համաժողովը ողջունեց Հայաստանի Հանրապետության Վարչապետը, նա հատկապես շեշտեց Եվրասիական տնտեսական միության անդամակցության շրջանակում հայ ոսկերիչներին սպասվող հեռանկարի մասին։ Շատ ճիշտ վերնագիր է ընտրված համաժողովի համար, ասաց ոսկերիչների համաշխարհային միության նախագահ Կավալիերին, ով նաև նախորդ տարի էր ժամանել Երևան նույն առիթով։ Աշխարհի այս հատվածը շատ կարևոր է նաև այն իմաստով, որ նոր շուկաներ է ներգրավելու, ինչպիսին ռուսաստանյան մեծ շուկան է և նախկին խորհրդային երկրներինը, նկատեց նա։ Աշխարհը փոխվում է, փոխվում են համաշխարհային շուկաները, ինչու չունենալ այնտեղ ձեր տեղը, երբ բոլոր հնարավորություններ ունեք, ասաց ռուսական Ալրոսայի նախագահը։ Հայաստանում ոսկերչության բնագավառում մասնագիտացած է 38 ընկերություն, 6-ը ադամանդագործության մեջ։ Արդյունաբերության զարգացման հիմնադրամի նախագահը ներկայացրեց, որ պետությունը ակտիվ շարունակում է համագործակցությունը մասնավոր ընկերությունների հետ։ Խնդիր է դրվել ապահովել նրանց համար մատչելի հումք, վերահսկել նրանց արտադրանքի որակը և, իհարկե, մասնակցություն միջազգային ցուցահանդեսների։ Կառավարությունն այս դեպքում ֆինանսավորում է ընկերությունների ներկայացվածությունը առնվազն 50%-ով։ Եվ այսպես Նիկա Մանուկովան է իմ զրուցակիցը, ով ներկայացնում է նորաբաց ոսկերչական ազատ գոտին, ինչպես նաև Մերիդիան Հոլդինգը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նիկա, միանգամից ուզում եմ հարցնել, արդեն կա հետաքրքրվածություն ազատ տնտեսական գոտում տեղակայվելու մասով, ընկերություններ արդեն դիմում են, թե ոչ, որովհետև ուզում եմ հիշել, որ ի սկզբանե բավականին հավակնոտ թիվ հնչեցվեց, կարծեմ 120-ից 150 ընկերություն եք սպասում և մոտ 1500 աշխատատեղ։ Գործարար ծրագրով նախատեսված է 120-ից 150 ընկերություններ տեղակայվել մեր մոտ ոսկերչական ազատ տնտեսական գոտում։ Այս պահին ունենք նախնական կնքված 12 համաձայնագրեր, որոնց հայտը կառավարություն արդեն ռեզիդենտի ստատուս ստանալու համար, 5-ը մյուս շաբաթ արդեն կներկայացնեն։ 12 գումարացինք։ Չէ, 12-ից 5-ը։ 12-ից 5-ը։ Իսկ ուղղակի մի քիչ կբացատրեք մեխանիզմը, ինչպես է տեղի ունենում, դիմում են կառավարություն, այո։ Սկզբից դիմում են մեզ, որովհետև մենք պետք է նախ եւ առաջ հասկանանք, որ ինքը համապատասխանում են ոլորտին, որը որ նախատեսված է կառավարության որոշումով։ Հետո մենք միասին առանձնացնում ենք այն տարածքը, որտեղ որ ինքը աշխատելու է, եւ կառավարության օրենքով նախատեսված է, որ իրենք սկզբից պետք է գրանցվեն, ստանան հայկական ընկերության ռեզիդենտի ստատուս, ներկայացնեն իրենց գործարար ծրագիրը, որի չափանիշները հստակ որոշեկյացված են։ Էկոնոմիկայի նախարարության սայթում այդ ամբողջ ինֆորմացիան տեղակայված է։ Եվ հետո մեր հետ կնքում են համաձայնության փաստաթուղթ, որտեղ հստակեցված է, քանի քառակուսի մետր են իրենք պատրաստվում վարձակալել, քանի աշխատատեղ են պատրաստվում բացել, ինչ հատուկ պահանջներ ունեն իրենց տարածքի նկատմամբ։ Իսկ կարող եք արդեն բարձրաձայնել, ինչ ընկերությունների մասին է խոսքը, որ երկրներից։ Այս պահին հիմնականում Ռուսաստանն էր մեր մոտ հետաքրքրություն առաջացրել, Թայլանդը եւ Էմիրատները։ Առաջին ընկերությունը, որը որ կառավարություն ներկայացնելու ենք, հայտ է, ինքը Ռիփսիմե ոսկերչական տունն է, ինքը հայտնի աշխատանքներ իրականացրել Ռուսաստանի շուկայում, հիմնականում տեղակայված է Սանկտ Պետերբուրգում։
Մյուս ընկերությունը, որը եւս արդեն մեր մոտ համաձայնագիր է կնքված եւ կտեղակայվի, ադամանդագործ է, մենք հիմա պատրաստում ենք տարածքը իրան համար, ինքը, բայց երևի նոր տարուց հետո նոր կկարողանա գտեղակայվի, որովհետեւ ադամանդագործության համար անգամ լույսի նկատմամբ հատուկ պահանջներ կան, պետք է մենք ենթակառուցվածքը պատրաստենք։ Հայաստանը միակ երկիրը չի, որ ունի ոսկերչական ազատ տնտեսական գոտի, ինչով կարող ենք շահագրգռել, որ հատկապես մեզ մոտ գան համաշխարհային հռչակ ունեցող ընկերություններ եւ այստեղ բացեն աշխատատեղեր։ Ինչով են այստեղ պայմանները նպաստավոր։ Ինչպես ասաց մեր թանկարժեք հյուրը, որը որ ներկա էր ֆորումին կառավարության հետ, որ մենք իրականացնում ենք Հայաստանը ոսկերչության տարածաշրջանային կենտրոն խորագրով, ասաց, որ ոսկերչությունը հայերի արյան մեջ է։ Այսինքն ամենաառաջի կետը, որ մենք բոլորին դա բարձրաձայն հաղորդում ենք ու մենք ինքներս էլ այդ ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, որ հայերը բնածին հնարավորություն են ունենում սերունդ-սերունդ փոխանցեն իրենց արհեստը, իսկ ոսկեգործությունը, գինեգործությունը, այնտեղ են արհեստներն, որոնք որ մենք հայտնի ենք ամբողջ աշխարհով մեկ։ Այսինքն առաջինը զուտ մասնագետների, այո, ներգրավելու խնդիրն է, որ արդեն այո, բարձրորակ մասնագետներ, եւ քանի որ մենք ինքներս էլ հասկանում ենք, որ այդ 120-150 ձեռնարկությունները կբացեն մոտ 1000 աշխատատեղ, իրանց պետք է վերապատրաստել, դրա համար էլ հայ ոսկերիչների միջազգային ասոցիացիան մեր մոտ Երևանում բացել է դպրոց, արդեն քանի տարի է, տարբեր քոլեջների հետ, տարբեր ուսումնական հաստատությունների հետ համաձայնագրեր է կնքել եւ անընդհատ ուսանողներ են վերապատրաստում, ոսկերիչներ, որ կարողանան հետո աշխատեն։ Իսկ հենց մեր ազատ տնտեսական գոտուկի ցարակից տարածքում Իրիդիան ցուցահանդեսային կենտրոնի երկրորդ հարկում մենք տարածք ենք առանձնացրել հենց AGA դպրոցի համար, որտեղ նորից երեխաները գալու են, սովորելու են, պատրաստվելու են, այսինքն մենք այդ բազան հիմքանից պատրաստում ենք։ Դպրոցը կա AGA տարածքում, երբ ինք արդեն աշխատում էր, մենք ուղղակի նոր տարածք ենք իրենց տրամադրել, հիմա հավաքագրումը կատարել ենք, մոտ օրերս ինք արդեն նորից կմեկնարկվի։ Շատ լավ, նաև 4-րդ ոսկերչական Երևան շոուից խոսենք։ Մեզ ավելի շատ հասկանալիորեն հետաքրքրում է մեր տեղական ընկերությունների հաջողությունները, 28 մոտ ընկերություններ ներկայացված, կարողացան արդյոք նրանք ներգրավել նոր գործընկերների, կարողացան վաճառել իրենց ապրանքը։ Ամփոփ տեղեկությունները դեռ չունենք, բայց ինքն բան որ հստակ է, որ վաճառքներ եղել են եւ գրեթե բոլոր ձեռնարկությունները վաճառք ունեցել են, բայց մեզ ավելի շատ հետաքրքիր է ոչ թե մանրացախ առևտուրը, այլ մեծածախը, եւ մենք դրա համար հրավիրել ենք մոտ 120-ից 150 գնորդներ, որոնք որ կկարողանային նաև պայմանագրեր ստեղից գնեն եւ գնային։ Հետաքրքրությունը կա հայ արեստի, հայ ոսկերիչների նկատմամբ, հատկապես մեծ ուշադրություն էին գրավում մեր տեղական ավանդական դիզայնը պարունակող սարթերը։ Այս առումով պետք է ասեմ նաև, որ այս 28 ընկերությունները, որոնք որ մասնակցում էին, իրանց աջակցություններ ցուցաբերել մեր կառավարությունը, արդյունաբերության զարգացման հիմնադրամի հետ ենք համատեղ արել ծրագիրը եւ իրանք համամասնորեն ֆինանսավորեն ներդրարկությունների մասնակցությունը, դրա համար նախատեսվածից ավելի են, որի համար որ մենք շատ ուրախ ենք, այսինքն 120 մասնակից ընկերություններից 28-ը տեղական էին։ Ընդհանրապես այս խոշոր գաղափարը, որ դուք այս օրերին իրականացրեցիք, կարծես թե ձեռք-ձեռքի տրված անմեկ կառավարության հետ, այո, եւ սա ուղղակի օրինակելի համագործակցություն է։ Ընդհանրապես ինչ կասեք այդ համագործակցության մասին, ինչ ակնկալիքներ ունեք եւ ինչ չի հերիքում։ Համ ազատ տնտեսական գոտու ստեղծման գաղափարը, համ տարածաշրջանային ֆորումը իրականացնելու գաղափարը, ինչու՞ չէ նաև նորաձևության օրերի անցկացման գաղափարը։ Այս ամենը կատարվել է կառավարության արդյունաբերության ռազմավարության շրջանակներում, արտահանման ուղղված արդյունաբերության քաղաքականության շրջանակներում։ Մենք շատ սերտորեն ենք աշխատում կառավարության հետ, որովհետև դա ազատ տնտեսական գոտին ինքնստինքին արդեն ենթադրում է պետության հետ ասերտ համագործակցությունը, քանի որ մեր օրենսդրական դաշտը կատարյալ չէ այս ոլորտում, որտեղ ազատ տնտեսական գոտին էր նոր են ստեղծվում Հայաստանում, մենք անընդհատ իրար հետ աշխատանքի կարիք ունենք։ Ինչ վերաբերվում է ցուցահանդեսին, օգտվելով առիթից, ես հատուկ շնորհակալություն կուզենամ հայտնել ֆինանսների նախարարության մաքսային վերահսկողության ոչ անձնակազմին, որոնք որ մեզ շատ օգնեցին, որ համ բոլոր զարդերը անվնաս կան հասնեն մեզ եւ ցուցադրվեն, եւ ընթացքում էլ, երբ որ հարցեր էր լինում, ձևակերպումներ էր լինում, վաճառքներ էր լինում, իրանք մեր կողքը կանգնած մեր հետ հավասար աշխատանք էին իրականացնում։ Նաեւ էկոնոմիկայի նախարարությունը իր ամբողջ թիմով ամբողջ ընթացքում մեր կողքին էր եւ օգնում էր թե ինֆորմացիա տրամադրման մասով, թե ընդհանուր տնտեսության, թե ինվեստիցիոն դաշտը ներկայացնելու հարցում։ Սփյուռքի նախարարությունը իր հերթին ուներ մեր մոտ տաղավար եւ ներկայացնում էր ամբողջ ինֆորմացիան, որը որ մեր այցելուները հետաքրքրված էին։
Շատ լավ, մեկ տարի առաջ էլի այս ստուդիայում ես զրուցում էի հայ ոսկերիչների համաշխարհային ասոցիացիայի նախագահի Գագիկ Գևորգյանի հետ, եւ երբ որ նա հայտարարեց, որ շուտով կունենանք ազատ տնտեսական գոտի, այդ շուտովը օրինակ ինձ համար շատ հեռու էր թվում եւ մի տեսակ պրոյեկտը ոչ այնքան իրական էր թվում գոնե այսպիսի մոտ ժամկետների համար։ Հիմա դուք նաեւ հայտարարում եք հազարավոր աշխատատեղերի մասին, կարելի է դա նույնպես շուտ պատկերացնել ձեր պրոգնոզներով մոտավորապես ինչ ժամկետների մասին է խոսքը։ Կարծում ենք, որ մինչև մյուս տարվա այս ժամանակը, այսինքն 5-րդ միջազգային Երևան շոուի ժամանակ, մենք կունենանք մոտավորապես 130-ից 150 նոր աշխատատեղեր բացված մեր տարածքում, դա մեր պեսիմիստիկ պրոգնոզներով, խոսքը գնում է ոսկերչական, հա, բայց եթե դրան ավելացնենք նաև մենեջերներին, հաշվապաններին, այսինքն մնացած բոլոր ծառայությունները, որոնք որ օժանդակել են, որ այդ աշխատատեղերը գործեն, դա հաստատ կկրկնապատկվի, այսինքն մինչև մյուս տարի այս ժամանակ 300-ից 400 նոր աշխատատեղ, որ հաստատ մեր մոտ կլինի։ Ու քանի որ Երևան շոուն միշտ զուգակցվում է ոսկերչի տոնի կապակցությամբ, որը նշվում է հոկտեմբերի վերջի կիրակի օրը, մենք այս տարի որոշեցինք համ ազատ տնտեսական գոտու մեկնարկը, համ Երևան շոուի բացումը, համ նորաձևության օրերը, համ էլ զուգահեռ մենք ուրիշ միջոցառումներ էլ ունենք, չէ՞, գեղանկարչական ցուցահանդես, այդ ամենը վերածել տոնի, այսինքն մեր տարածքը Միրիդիան Հոլդինգի տարածքում գտնվող Միրիդիան ցուցահանդեսային կենտրոնը վերածել տենց փոքրիկ տոնի, որը որ իմ կարծիքով մեզ հաջողվեց։ Այո, մեկնարկը տրված է, ես շնորհավորում եմ ու նաև հաջող ընթացք ցանկանում, հույս ունեմ, որ հաջորդ զրույցի ժամանակ արդեն կոնկրետ աշխատատեղերի մասին կխոսենք։ Շնորհակալություն։ Իսկ այս պահին կառավարական անցուդարձն է մեր եթերում հակիրճ լրատվությամբ այն մասին, թե որ որոշումներն են, որոնց մասին արժե տեղեկացված լինել։ Այս շաբաթ ազգային ժողովում սկսվեց հաջորդ տարվա բյուջեի քննարկումը խորհրդարանի մշտական հանձնաժողովների նիստում վարչապետը ներկայացրեց բյուջե 2015-ի հիմնական շեշտադրումները։ Ծրագիր առ ծրագիր, ծախս առ ծախս, այն դեռ կներկայացնեն գործադրի անդամները։ Ինչ այդ Հովիկ Աբրահամյանը բյուջեի հիմնական նկարագիրն է տվել, նա վստահեցրել է անհրաժեշտ ծախսերն անպայման կիրականացվեն անկախ տարածաշրջանում տիրող իրավիճակներից։ Այս տարի եւս Պետական բյուջեի նախագիծը ունի հստակ սոցիալական ուղղվածություն, որի մասին վկայում է այն հանգամանքը, որ 2015 թվականի բյուջետային ծախսերի ամբողջ ծավալի շուրջ կեսը 47.9%-ը կազմում են սոցիալական մշակութային բնագավառի ծախսերը։ Նախատեսվում է, որ 2015-ին պետական կսակի եկամուտները կկազմեն 1 տրիլիոն 184.5 միլիարդ դրամ։ Սա ավելի քան 4%-ով ավելին է 2014-ի եկամուտներից։ Ինչպես ավելացնել հայրենական արտադրության մսամթերքի եւ կատնամթերքի ծավալները։ Այս ոլորտներում արտադրությունների զարգացման ծրագրերի հետ կապված հարցերն են քննարկվել այս շաբաթ կառավարությունում ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Հովիկ Աբրահամյանը ներկաներին խոստացել է, որ պետությունը կաջակցի այս արտադրատեսակների ծավալների ավելացմանն ուղղված ծրագրերին։ Կատնամթերք արտադրողներին ասել է նաեւ, որ կհանձնարարի պատասխանատու գերատեսչությունների ղեկավարներին քննարկել արկախնդիրները եւ դաշտի կարգավորման փոխադարձ ընդունելի տարբերակներ գտնել։ Հարությունը պետք է իմանա, որ կառավարությունը չի գնալու որևէ քայլի, ինչի արդյունքում կտուժեն հղիկանայք, գործադրի ղեկավարն է հստակեցրել կառավարության մոտեցումը։ Խոսքը ժամանակավոր անաշխատունակության մասին եւ պետական նպաստների մասին օրենքներում նախատեսվող փոփոխությունների շուրջ առաջացած աղմուկի մասին է։ Հիշեցնենք, որ այդ օրենքներում նորամուծություն էր լինելու, այն որ նախատեսվում էր կրճատել աշխատող կանանց տրվող հղիության եւ ծննդաբերության նպաստները, իսկ չաշխատող հղի կանանց հատկացնել նվազագույն աշխատավարձի չափով նպաստ։ Քննարկումները կշարունակվեն, փոփոխություններն էլ այնպիսին կլինեն, որ որևէ աշխատող հղի չտուժի, գործադրի ղեկավարն է խոստացել։ Հայաստանը 4 կետով բարելավել է դիրքերը գործարարության վարկանիշով, 49-րդ կետից տեղափոխվելով 45-րդ։ Համաշխարհային բանկի եւ միջազգային ֆինանսական կորպորացիայի հրապարակած նոր վիճակագրության մասին տեղեկացվել է կառավարության նիստում։ Հունվարի 1-ից Հայաստանը մաս կկազմի Եվրասիական տնտեսական միության, մինչդեռ ընդամենը 2 ամսից սպասվող փոփոխությունների մասին գործարարների իրազեկվածությունը դեռ ապահովել է պետք։ Գործադրի ղեկավարը Եվրասիական տնտեսական միության հետ առնչվող բոլոր նախարարությունների ղեկավարների ուշադրությունն է հրավիրել այս խնդրին։ Գործարարները տեղյակ չեն, թե ինչ փոփոխություններ է կատարվում։ Անհրաժեշտ է հրավիրել մարդկանց, ներկայացնել դրանք, պատասխանել նրանց հարցերին։ Տեղադրեք ձեր կայքերում բոլոր խնդիրները ու հարցերը, ու նաև դրանց պատասխանները, հրահանգել է վարչապետը։
Երևանում կկառուցվի Չինարենի խորացված ուսուցման դպրոց։ Հայաստանի եւ Չինաստանի ժողովրդական հանրապետության կառավարությունների միջև դպրոցի շինարարության մասին պայմանավորվածությունը ձեռք էր բերվել 2010 թվականին նախագահների մակարդակով։ Չինական կողմին կառավարությունը կտրամադրի համապատասխան տարածք շինարարությունը սկսելու համար։ Հրապարակումներ եթերում մեր հաղորդումները կարելի է դիտել ամենուր փաթ հանրայինի եթերում, ինչպես նաև համացանցում նշված հասցեներով։ Հաջողություն եւ հաճելի հանդիպման օրեր։